Vali istiyoruz. Oraya en yandın ki. Şunu deniyor. Ասկնա զանգրեմ որ մտամ ուրա ախանիկ ուր գնաց հենա եկա վերես քո գայս բանը մտ բացի բապեն մտ բացի դաշտը բանա ասկնա զանգրեմ որ մտամ ռումբա դրած լարիկ ապեն մտ բացի ֆոտոֆորը Şunları istek edin ki. Şunları istek edin ki. Ben de duşu bir sonra. Hı. Ես կարող եմ ասել Մանչեսթերը ստեղ է խաղալու։
Zangelin. Շոթ է, թե No?
so war es ja. Şunu, şunu. Abi. Hala. Ya. Yeah.